Միլենայի մոտ գնա։ Ինքը կգա քո մոտ գնա։ Գնա բոլես։ Или պետք է տեսնեմ։ Ներսնա գնա։ Արի գնանք սապոտ։ Դիվանչի։ Բարի ու խաղաղ առավոտ բոլորի սիրելիներս։ Այսօր դուրս եմ եկել, Զոյկային բերեցի մանկապարտեզ, շուտադեռ ու կարևոր տեղ ունեմ գնալու, ուր եմ գնալու, էլի գնալու եմ գնումների, բայց այս անգամ լրիվ ուրիշ բանի համար է, լրիվ ուրիշ բան է, այնքան ուրախ եմ, այնքան հուզված եմ, այնքան շնորհակալ եմ, չգիտեմ, բոլորից շատ սիրում եմ, շատ ուրախ եմ այդ մեկնաբանությունները կարդալուց, այդ պատասխանից միացած գերագույն հաճույք եմ ստանում ու երեք ինչ հապատահել մեր հետ ունենք մեր հետևորդուհիներից մեկը մեզ գտել է Facebook-ով ու գրել է, որ ինքը դե ես ամենտեղ Facebook, Instagram գրանցված եմ այնպես ինչպես կամ իմ անուն ազգանունով, իմ ամեն ինչով ու ինքը ինչա արել, չգիտեմ էլ ոնց հասեմ, այնքան շնորհակալ եմ, հեսա նորից կլացեմ երեխաների համար ամանորին ընդառաջ գումար է ուղարկել, որպեսզի ես երեխաների համար նվեր առնեմ։ Ուրեմն գիտեք ինչն է հետաքրքիր, որ լրիվ անծանոթ մարդ, լրիվ անծանոթ, ուղղակի լուր հետևել է այսքան ժամանակ մեր ալիքին, ոչ մեկնաբանություններ ա գրել է, ոչ մի բան, որ ես իրան ճանաչեմ էլի, ասենք այսպես, ու ինձ գտնում ա, գրում ա, որ ես քո անուն ազգանունին, այսքան գումար եմ ուղարկել քո հաշվին, գնա ստացի երեխեքին, 4-ին էլ ամենքին սիրուն նվերներ, ինչ որ իրեն, հա, որտեղ կանգ առանք, հա, առանց մեզ ճանաչելու, առանց ինչ որ շփումի, ոչ մի բարեկամական կապ, ոչ մի բան, ուղղակի մարդու մտքով անցել է ու հետո որ դե ես իհարկե ասում եմ ես գիտեմ որ ես քեզ արդեն քեզ շատ լավ ճանաչում ենք քո վլոգներից որ ես քեզ ասեի դու չէիր համաձայնի, չէիր ուզեն անեղություն տաս ոչ մեկի կամ էլ կմտածես որ դու դու ոնց շնորհակալություն պետք է լինես կամ բան գիտեն արդեն որ իմ մոտ ոչ մի բան անպատասխան չի մնում այդպես ասում ու դրա համար որոշել եմ սենց ու հետո ասում գիտես որոշել էի որ ասում ես պետք է ամենքին մի բան գնեի ու ծանրոց ուղարկեի երեխեքի համար, բայց դե հետաքրքրվել է, որ եթե ինքը հիմա ուղարկի, այդ միջև Սուրբ Ծնունդ մեր մոտ չի հասնի, ասում է, իսկ ես ուզում եմ, որ Սուրբ Ծննդյանը իրենք այս կողմից մեր պապիկից նվեր ստանան, ասեմ, որ մեր հետևորդուին Ամերիկայի Միացյալ Նահանգներից է, ու չգիտեմ ինչպես ուղղակի այդ այնքան չգիտեմ ինչ զգացողություն է որ ես հիմա խնդրելա որ երեխեքի ցանկությամբ երեխեքը իհարկե չգիտեն երեխեքի ցանկությամբ ես գնեմ նվերներ ու այսինքն երեխեքի որպեսի իբր թե ձմեր պապիկն է էլի այսպես ասած բերել որ ես պետքա գնեմ նվերները պետքա սիրուն փաթեթավորեմ ու դնեմ տոնածառի տակ որ երեխեքը արթնանան բացեն իրենց նվերները ու դե մենք դա կանենք Սուրբ Ծնունդին հիմա ես պետք է գնամ բանկ, այդ գումարը ստանամ, գնամ նվերները գնեմ, իհարկե ամեն բան մեր հետևորդուհու ցանկությամբ, որ իր փոխարեն ես եմ անում, այդ ամեն ինչը ու պատկերացնում երեխեքի արձագանքը, այնքան չգիտեմ իրանք ոնց կուրախանան, որ իրենք հասկացեք, ուղղակի գիտեք ինչն է բան, մենք էլի անում ենք, բայց այս երեխեքը դրսում ապրող երեխեքը, մանավանդ նրանք ովքեր չունեն կողքին տատիկներ, պապիկներ, շատ բարեկամներ, իրանք այդ ամենին իրանք կարոտ են այդ սիրուն, այդ ջերմությանը, այդ մի բանին, որ իրենք գիտեն, իրենց ինչ-որ մեկը սիրում է, դրսում, օտար մարդ, որ մենք նույնիսկ իրեն չենք էլ տեսել, չենք էլ ճանաչում, որ կարող է իրենց համար ինչ-որ ուշադրություն է, որ իրենց սիրում է, այնքան շատ է սիրում, որ ուզում է իրենց համար նվերներ անի, մի խոսքով այդպես կգնեմ, ես էլ եմ շատ անհամբեր, կգնամ գումարը կստանամ նախ, հետո կգնամ գնումներ կանեմ երեխեքի ցանկությամբ, կփաթեթավորեմ, կդնեմ, թող իրենք բացեն, ուրախանան, դա էլ կլինի նահանգների ձմեր պապիկի նվերը իրենց, մի խոսքով Հիմա Զոյկային թողեցի մանկապարտեզում գնամ այդ գործողությունները անեմ, տեսնեմ ինչքանով կկարողանամ ձեզ մասնակիցը դարձնել այդ ամեն ինչին, հետո նորից կմիանանք ինչ-որ մի տեղից, բայց շատ ուրախ եմ, չգիտեմ էլ ոնց շնորհակալություն հայտնեմ, ամեն դեպքում մնացածն էլ հենց այդ պահին կհայտնենք երեխեքի հետ միասին, գնացի գործերով։ Ես այս ընթացքում ահագին գնումներ արեցի, կարծում եմ հասկանում եք ինչի չեմ նկարում,
որովհետև այնքան մարդաշատ է, որ մի քիչ անհարմար է, Զոյկայի համար եմ գնել նվերները։ Այսպես մի փոքր էլ ժամանակ ունեմ, տեսնեմ ինչ է։ Մի երեխեքին էլ նայեմ, հետո նոր կգնամ Զոյկայի հետևի։ Դուրս եկա տակով։ Տեսնեմ ստեղ ինչ կա, ավելի հարմար բաներ լինի, որովհետև Անգելիս համար էլ եմ ծնունդի համար ինչ-որ բան ենք փնտրում, բայց դեռ չեմ գտնում։ Զոյկայի ներքնաշորեր առա, բայց այստեղ էլ սիրուն ներքնաշորեր կա։ Քմբլիկիս համար եկել եմ Զոյկայի հետևից, բայց թե չկան։ Տարել են ման գալու երեխեքին, ասեց կամ միջև 11:30 կգաս կամ 12-ին, այնտեղ այդ վերջի կես ժամը հանում են երեխեքին ման գալու։ Գնացել են վաղը Վայնախտեն է, Սուրբ Ծնունդ են նշելու մանկապարտեզում։ Տեսեք մասկայից ինչ ա լինում, ճահավոր այս մասկան, դեմքս նորից դուրս տվեց։ Այսօր էլ շատ արագ եմ դուրս եկել, ոչ մի բան չեմ քսել դեմքից, մենակ լվացվել եմ ու դուրս եմ եկել, գոնե որ այդ բանի կրեմը քսում ենք պիտացիլնի, մի փոքր պաշտպանում է այդ քրտնածությունից ու սենց չի լինում։ Այսօր շատ արագ դուրս եկա, որ գործեր ունեի, ասեցի արագ հասցնեմ, էլ ինձ ժամանակ չմնաց, տեսնում եք, անխնամ դեմքս, բայց թե ոչինչ, կարևորը լավ ենք, կարևորը առողջ ենք, խնամքը ոչինչ։ Գնամ դուրս դրսում սպասեմ, ինչ արած։ Ուրեմն եկա շուկա, առևտուր արեցի մի փոքր, այսինքն այստեղից եմ իջնում, էլի։ Այստեղ առևտուրս, հիմա Զոյկային ինչ եմ առնելու, արի հելը։ Մեր մոտ սենց բաներ են ծախում այս օրերին։ Տեսեք, ստեղ սենց կարտոֆիլներն է, սենց կոտլետները, սենց կաշտաններն է, սենց համով բաները։ Հիմա Զոյկան նայենք որից է ուզում, այ տեսնեմ որն ես ուզում, արի ընտրի։ Մի դերք տուր մատիկով, ուզում ես են շարած կարտոֆիլի չիպսերի նման բանը, հա, արի դե, սա ասենք թողտա, ստեղ էլ սենց տիպուլն է, էլ ես բանի վրա սարկում, ինչ հավես է, ահա գնեցինք այսպիսի կարտոֆիլը, 3 եվրո արժի, դե տանն էլ ենք պատրաստում, ուղղակի ես սրա հետաքրքրությունն ուրիշ է, որ ինքը ոչ մի անգամ իրան չենք առել, Ալենին շատ ենք առել, առաջի անգամ է շա ուտում, դե փորձի, չոպը մի մտցրու բերանը, սպաս ես քեզ սա ցույց կտամ, լավ գնացի։ Ուրեմն քանի որ մենք համբերություն չունենք, ոչ ես, ոչ ամուսինս, այս ամեն ինչը մենք այսօրվա մեջ հասցրեցինք, ինչ որ կարողացանք իհարկե պատրաստեցինք ու որոշել եմ երեխեքին հենց հիմա էլ տալ, ինչ տարբերություն, ես ասել եմ, որ դեկտեմբերը մեր համար ամբողջ Քրիսմասի Սուրբ Ծննդյան ամիս է ու էլ չեմ ուզում համբերեմ, հենց հիմա էլ կտկանչեմ իրենց։ Երեխեք Դադա Սպասի հլը, Զոյկա, հլը կանգնեք, հլը գրացեք նզեք, Զոյկա մի բացի, պասի նկարեմ մի հատ, Զոյկա, հլը ինձ նայեք մի հատ, դուք գիտեք այդ նվերները որտեղից է եկել, ուրեմն, մենք որ գնացել էինք ես ու պապան, Զոյկա սպասի, գնացել էինք պոչտան բացեցինք, ունդեղ գրած էր որ, բանը, Սանթան, ԱՄՆ-ից մեզ նվեր է ուղարկել ու մեր տուփը շատ մեծ էր, գնանդեղ նստի նոր, քանի որ տուփը շատ մեծ էր, մենք չենք կարա տուն բերենք, բացել ենք ու նվերներն ենք բերել, այս ուղարկել է Սանթան Ամերիկայից։ Հիմա բացեք այդ թող Զոյկա, ուրեմն այս կարմիրը Զոյկայինն է, կանաչը Ալենինն է, իսկ այն տուփը Էլենին ու Անգելինայինն է։ Հերթով ենք բացում, Էլեն, սպասի, Ալենը, բացի շուշուտ, Ալեն, առաջինը Ալենն է բացում, արագ։ Ուզա իչքան պոտրոններով, մամա 27 մետր բանա թռնում է։ Ալ դու էդ էիր գրել Սանթային, բա ինչ ես ասելու։ Ալ, բայց էլի նվեր ունես։ Լավ, նստի թող Զոյկան բացի հետ, Անգել թող, Անգել մի արա, մի ցույց տուր։ Հիմա Զոյկան, օգնեք Զոյկային։ Ասեք թող իրա դեմքն էլ, որ երեխեք թողեք, որ իրա դեմքը տեսնեմ։ Ալեն, հլը հեռու Ալեն։ Գնա հլը քո թղթերի մեջ բան փնտրի, բան ես թողել Ալեն։ Ալ նստի նոր, Ալ։
Նայ, փորիկի մեջ, քո Սանտան փորիկ ուներ, փորիկի մեջ բան կա։ Շոկոլադի համար վարդացող։ Մերսի։ Ուրախ ես, լավն է, նստի տեղ, մի գնա։ Զոյկա նվերները ցույց չես տալիս, անգել մի հատ Զոյկայի նվերները ցույց տուր, ինքը չի կարա, հետո նոր։ Լոլիփոփ, Լոլի։ էլ բան։ Ներքնաշորերը, ահա, լավ է, ներքնաշորերը շատ պետք չի։ Ես რა ուտել հալա։ Շար տրիկո։ Ահա, այդ իրա վերևուն, իրա վերևը ցույց տուր, մեջն է մնացի անգել։ Այդ իրա վերևը։ Սենց։ Հետո սենց բե պլյուս կա։ Ահա, այդ էլ է իրա շալվարի հետ անգելինա։ Էս շարվա։ Կմտնի, շատ ապրես, ում ես ասելու ապրես, ասա ապրես Սանտա, ինձ ապաչում, լավ, հիմա դուք բացեք ձերը, քանի որ երեխեք ջան, քանի որ մեր Սանտան չգիտեր դուք ինչ եք ուզում, ու մի օրվա մեջ մենք չենք է հասցնի իրան ասենք դուք ինչ եք ուզում, դրա համար բացեք տեսեք ինչա ձեզ ուղարկել, հələ պահեք, բացեք մի հատ սպահեք տեսնեմ փաթեթը, ինձ սիրում փաթեթավոր մամ, Զգուշ բացեք։ Զգուշ։ Երեխեք, քանի որ դուք գիտեք լավ Ուրեմն հիմա ասեմ, մեր այս նվերները, գաղտնիքը բացեմ, մեր նվերները մեզ ուղարկել է ԱՄՆ-ից մեր շատ սիրելի հետևորդուհին, ում որ մենք չենք ճանաչում։ Մենք չենք ճանաչում, բայց ինքը լուր հետևում է մեզ, ու ինքը ձեզ բոլորից շատ սիրում է, ու ինքը որոշել էր ձեզ նվերներ ուղարկել, բայց քանի որ այնտեղից դժվար կհասներ այստեղ ու Քրիսմասին դեռ չէր հասնի, դրա համար ինքը ձեզ այսպիսի նվերներ է ուղարկել։ Մերսի շատ։ Ուրեմն մենք էլ մեկ անգամ եւս ասում ենք շատ մեծ շնորհակալություն մեր հետևորդուհուն, շատ ապրեք ու թող մեր բոլոր հայազգի Սուրբ Ծնունդը նոր տարին շնորհավոր լինի, բոլորի տանը այսպիսի ուրախություններ միշտ լինեն ու մեր հետևորդուհուն էլ բան չունեք ասելու։ Merci. Thank you so much. Merry Christmas. Շնորհավոր բոլորիս գալիք Սուրբ Ծնունդը եւ ամանորը։ Ուրա! Շնորհավոր։ Ինչպես տեսնում եք, արդեն խախանդվեցին, Ալենը իր պիստոլետն է փորձում, բայց թե ինքը շատ հեռու է, քանի մետր է կրակում 25 ամենական 27, հա, 27 հեռավոր, 27 մետր, այդ էս մեր հայաթի դրսի բանում կտանենք, կկրակենք, ուղղակի հիմա աստեղ ամուսինս փորձում է ցա տալի Ալենին։ Ուրեմն այսպես, էս հա պատրոններն է զապաս, էս իրանց քինդերների մեջիններն էր, Ալենինը ու Զոյկայինը։ Այստեղ Զոյկայի այսպիսի շորիկը հավեսով սիրուն սմայլիկներով, ջինսի շալվարը, էս իրա ներքնաշորերը, էս էլ էս կոմպլեկտը։ Կփորձենք հեսա Զոյկային, եթե տրամադրություն ունենա, այնտեղ պիստոլետի հերթա կանգնեմ։ Էս էլ Անգելինան իր նվերով, ուրա նվերը։ Ինչ ես առնելու։ Հելևիկը հավաքում ու Ջորդան ծառնեմ ինձ։ Փաստորեն ճիշտ էի արել, որ ոչ մի բան չէի արել, որովհետև չգիտեի ինչից կուրախանաս շատ։ Լավ ընտրություն էր, ավելի լավ էր փողը։ Էս էլ էսպես։ Սիրելիներս, ես կրկին միացա, մեր տանը արդեն ինչպես տեսնում եք, կատարյալ լռություն է, բոլորը քնած են, արդեն 9-անցա, բոլորը քնած են, այդ շատ ուրախացան, այդ ուրախ մթնոլորտը, այդ ուրախ տրամադրությունը, այսպես շատ ոգևորված էին երեխեքը,
հարցը այն չէր թե ինչ էր, ուղղակի իրանք շատ սկզբում շատ ոգևորված էին, որ ասեցի ձմեռ պապիկն ա բերել, ձմեռ պապիկի նվերն ա, հետո էլ արդեն դե մեծերը, երբ իմացան, որ հետևորդուհի ուղղակի այդպիսի նվեր ա արել ու որոշել ա ինչ որ բան անի, իրականում կարևոր չի թե ինչ ա ուղարկել, ինչքան, ոնց, ուղղակի այդ ուշադրությունը, այդ ամեն ինչ ուղղակի երեխեքի համար սենց մի հատ շոկ էր, էլի ստրես էր, դե իրանք արդեն որոշ չափով չհասկանում եմ, որ ինչ սանտա էլի էսպես, ու իրանց հետաքրքիր էր թե ինչ նվերներ ա, ու երբ ես ասեցի, արդեն շոկի մեջ էին, իսկապես երեխեքն էլ շատ ուրախացան, շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար, բոլորից եմ շնորհակալ, ովքեր իմ կողքին են, ովքեր ջերմ խոսքեր են գրում, գեղեցիկ բաներ են գրում, կարդում եմ, բարձրաձայն եմ կարդում, բոլորն էլ լսում են, ու այդ շնորհակալությունները, որ ես հայտնում եմ, այդ բոլորիս կողմից ա, ընտանիքիս բոլոր անդամների կողմից, ամուսինս էլ, երեխաներս էլ շատ ուրախ են, շատ գոհ ենք, շնորհակալ ենք, որ դուք կաք մեր կողքին, այսպես աջակցում եք, դիտում եք, գրում եք, հաճույքով եք դիտում, ու ես զգում եմ այն մեկնաբանություններից էլ զգում եմ, ով ա հավեսով դիտում, ով ա միջև վերջ դիտում, ով ա ուղղակի մեկնաբանություն գրելու համար դիտում կամ մի քիչ դիտում, շատ մի խոսքով շնորհակալ եմ բոլորիցդ, ով ժամանակ ունի, հավես ունի, նայում ա, կեսն ա նայում, միջև վերջ ա նայում, ամեն դեպքում շնորհակալ եմ անչափ բոլորիցդ, ու գիտեք հետաքրքիրը որն ա, որ հենց այս քայլը մեր հետևորդուհու ոնց որ մեկ անգամ եւս ապացուցեր իմ խոսքերը, հաստատեր իմ խոսքերը, որ իրոք բարությունը կփրկի աշխարհը, որ իրոք բարությունը մարդուն, չգիտեմ, թևեր ա տալիս, սենց բացվում ա մարդը, երբ որ ինքը բարի ա, երբ որ ներսդ բարի ա, ներսդ ազատ ա, դու թեթև ես քեզ զգում, հոգիդ հանգիստ ա, սենց կարծես թե թևեր ես առնում, ճախրում ես, միշտ ուրախ ես, միշտ երջանիկ ես, ու այսպես գալիս ա, այդ ամեն ինչը գալիս ա, որ չես նախանձում ոչ ոքին, չես չարանում ոչ ոքի, ուրախանում ես ուրիշի ուրախությամբ, տխրում ես ուրիշի տխրությամբ, ինչով կարողանում ես օգնում ես, թե նյութապես, ով կարողանում ա նյութապես, ով կարողանում ա ֆիզիկապես, իր լավ խոսքերով, իր ներկայությամբ, իր այն հաճելի ներկայությամբ, որ կողքիդ ա, հավատացեք, այդ ամեն ինչը հետ ա գալիս, բարությունը, մաքրությունը, ազնվությունը բումերանգի նման ա, իսկապես հետ ա գալիս, ու ես որ ասում էի, որ բարություն արեք, լավություն արեք, ինչքան կարաք, այդ ինչ որ մի օր, ինչ որ մի տեղից, ինչ որ մի կերպ իսկապես հետ ա գալիս, իսկապես հետ ա գալիս մեզ, ու մենք պետք է այդ պահին ուղղակի կարողանանք ճիշտ պահին հասկանալ, որ այ էս այն բարության համար էր, որ ասեցինք լավություն ենք անում ու ջուրն ենք գցում, երբեք չի կորում, ջուրը երբեք չի տամ, այլ ավելի մաքրում ա ու ավելի մաքուր, այդ ամեն ինչը մեզ հետ ա վերադարձնում, հավատացեք։ Մի խոսքով, էս էլ այսօրվա սենց էս հաճելի վլոգը, որ ուզեցի կիսվեմ ձեզ հետ, այս պահերով, այս ուրախությամբ, այս էմոցիաներով, հուսով եմ կհավանեք, հետաքրքիր կլինի, թե ինչ, այն որ ինչպես միշտ ասում եմ, այսօրվա համար էլ այսքանը, կհանդիպենք շատ շուտով։